Ողջույն։ Ինչու հիմա սկսեց Իսրայելա-Պաղեստինյան նոր պատերազմը։ Այդ ինչպես Համասը կարողացավ ճեղքել իսրայելական պաշտպանությունը, որ երկրները կմտնեն բացահայտ եւ կուլիսներից խաղի մեջ։ Պատերազմը կարող է տեղափոխվել մեր հարևանությամբ։ Արդյոք Ուկրաինայից ուշադրությունը կթեքվի այս եւ այլ հարցերի չեմ անդրադառնա թողնելով մասնագետներին։ Չնայած ունեմ իմ դիրքորոշումը։ Կանդրադառնամ Հայաստանի եւ Իսրայելի միջև համեմատականներին։ Մանավանդ որ մեր պաշտոնյաները կառավարման տարբեր փուլերի մասին անընդհատ Իսրայելին են օրինակ բերում, իսկ մեր ժողովուրդն էլ ընդունված է ասել, որ ամենախելոքն է մեզանից հետո հրյաները։ Ժորժ ջան, ուզում եմ համեմատենք մեր ու Իսրայելի պետության ամրապնդման մի քանի հիմնասյուն։ Ինչ կարևոր գործոններ ուներ Հայաստանը։ Ուներ բանակ, տարածաշրջանում տոն տվող էր, ուներ երկրորդ հայկական կայացած պետություն, որը ձեռք էր բերել այո արյունով հակամարտության արդյունքում, սփյուռք ամբողջ աշխարհով, ուներ համաշխարհային մակարդակի հզոր ռազմավարական դաշնակից, որից օգտվում էր ստանում ամեն բան, հիմա էլ դեռ ստանում ենք, սկսած ցորենից, վերջացրած գազու բենզինով, զենքով, որ մեկն ասեմ, մեկը ստանում ենք Էժանյուսը շատ ավելի Էժանքան համաշխարհային գներն են եւ այլն։ Չխորանամ, գուցե մի օր անդրադառնամ, հիմա չէ։ Մեր պետությունը անգամ ցեղասպանության հարցով էր միջազգային արենայում գործոն, մեր պայքարին անգամ դա կշիռեր տալիս։ Եվ վերջապես 6-րդը ատոմակայան։ Կարող եք այլ գործոններ եւս հաշվել։ Ես հաշվել եմ 6-ը։ Վերջին մի քանի տարում Հայաստանի իշխանության շնորհիվ այս գործոնների մի մասը վերացվել է։ Մյուսները վերանալու ճանապարհին է։ Մեր բանակը, որը զորահանդեսներին էինք տեսնում հպարտանում, երաբլուրում ենք տեսնում։ Զինվորներին ուղիղ կառույցը փոխաբերական իմաստով այդտեղ է։ Զոհված զինվորների մեծ մասը ծառայել էր սխալ կամ վատ պայմաններում, վառվում էր կացարաններում, ոչ նորմալ զինվում էր, ոչ նորմալ դիրքերն են կահավորել պատերազմից հետո։ Ոչ էլ ցանկություն ունեն, քանի որ այնքան են ընկած տալով, զիջելով, հանձնելով, որ էլ չգիտեն մեր դիրքը որն է, որ կահավորեն կամ ոչ։ Երկրորդ հայկական պետությունը հանձնել են։ Սփյուռքի հետ հարաբերությունները այն աստիճանի են լարված, որ անգամ նրանց ամենից ակտիվների մուտքը արգելված է։ Ռազմավարական դաշնակից, երբեմնի ռազմավարական դաշնակցի հետ տեղեկատվական, դիվանագիտական, քաղաքական պատերազմի մեջ ենք։ Ցեղասպանության հարցն էլ, որով կարող ենք շարունակել ճնշում գործադրել Թուրքիայի վրա, հանել են բոլոր օրակարգերից ու ասում են դա սփյուռքի գործն է, եւ վերջապես ատոմակայան, որի փակումը ոչ միայն խիստ հավանական է, այլ տեսանելի, հաշվի առնելով այս իշխանության մոլուցքը բավարարել ադրբեջանա-թուրքական բոլոր նախապայմանները։ Ինչու մենք պարտվեցինք պատերազմում։ Եթե դեռ այդ հարցը ձեզ հուզում է, պատասխանը նաև այս գործոնները չոյզոքացնելու, քանդելու մեջ է։ Գանք Իսրայելին։ Այս 6 գործոնից ունի 5-ը. բանակ, սփյուռք, ցեղասպանության հարց, ատոմակայանի փոխարեն ատոմային զենք, որը 24 ժամ կպատրաստի, ռազմավարական դաշնակից իհարկե ունի, չունի երկրորդ պետությունը։ Այսինքն դա մեզ համար լուրջ բոնուս էր, որը չունի նա ու դժվար էլ ունենա, իսկ մենք ունեինք, որը հանձնեցին թշնամուն։ Իսկ այդ որոշիչ գործոնների հետ ինչպես վարվեց Իսրայելը, մինչ հայտնվելը դարձյալ պատերազմի մեջ։ Վերջին եկած իշխանավորը բանակի բարեփոխումը չդարձրեց ելակ ունենալ չունենալու մակարդակի։ Դրան զուգահեռ պատերազմ հաղթած գեներալներին չսարքեց ցորեն գողացող մուկ։ Բարեփոխմամբ բանակը դարձրեց տեխնոլոգիապես առաջատար, որով այսօր այնքան մարտունակ է, որ միանգամից 3 երկրի հետ է պատերազմում։ Իսրայելի վարչապետը պատերազմի ընթացքում չմտավ ուղիղ եթեր, ասի, ով կասկա ու զրահաբաճկոն ունի տանը, վերցրեք եկեք պատերազմ, կամ ընկերներով ջոկատներ կազմեք, ինքներդ ձեզ ընտրեք հրամանատար ու նման ցնդաբանություններ, որը մենք տեսանք։ Իսրայելում պատերազմի հենց երկրորդ օրից օգնություն չեն հանգանակում ամբողջ աշխարհի հրյաները։ Հա, ի դեպ, Պաղեստինն էլ չի ասում գազան հանձնենք, լավ ապրենք, չնայած որ աղքատ է ու շատ ավելի թույլ զինված, թշնամուն ոչ թե հանձնելու, այլ նվաճելու քաղաքականություն ունի։ Վստահ կարող ենք լինել, ցանկացած երկրի պարագայում դա ևս կմնա։
Եթե մի հրեա ասի, ինչի պիտի մեր երեխեքը գնան Գազայի համար զոհվեն, նրան վստահ եմ, կմեկուսացնեն, կպատժեն։ Առհասարակ նման խոսույթ չեմ հանդիպել, ի տարբերություն մեր իշխանության կողքին ծվարած լիբերալ պացիֆիստների, իսկ իրականում թշնամու երկ երկողների։ Ինչ որ չեմ տեսել, որ Իսրայելի իշխանությունները անդադար ուր նստեն ինքնիշխանությունից խոսեն, կասկածի տակ դնեն, սրանք սաղ օրը դրանից են խոսում, ոնց որ ուզածներ է դրնի։ Հրեական սփյուռքը ամենակազմակերպվածն է, միասնականն է, կապված մայր հայրենիքի, իրենց պետության հետ, գրեթե իրենց մարմինների անոտներով։ Հրեաների ցեղասպանության հարցը Իսրայելը ոչ միայն օգտագործում է, այլև որքան կարող է շահարկում, շանտաժանում, երեսով տալիս ու սարկել է անգամ պետության եկամտի աղբյուր, կոպիտ եմ ասում թողներենից։ Եթե Իսրայելի վարչապետը ասի Հոլոկոստը մենակ դրսում ապրող մեր հայրենակիցների գործն է, գիտեք, հերը կանից են։ Մեկ րոպե ավել չի կարող է տեսակ բարձր պաշտոն զբաղեցնել։ Ռազմավարական դաշնակից միացնյալ նահանգների հետ հարաբերությունները այն մակարդակի են, որ հենց երկրորդ օրից սկսած զենք փող է ուղարկում։ Ահագին իրենց անվտանգության երաշխավորը Ամերիկան է, ինչպես որ մինչև այս վերջերս Հայաստանում Ռուսաստանն էր։ Դուք Իսրայելում հակաամերիկյան ցույց վերջին 50 տարում հիշում եք։ Մի հակաամերիկյան պաշտոնյա հիշում եք։ Իսկ ինչ է կարծում, առհասարակ հնարավոր է այդպիսի բան։ Կարող եք պատկերացնել, որ օրինակ Իրանի վրա աշխատած մարդը նշանակվի Իսրայելի բարձր պաշտոնյա։ Կարող եք մեկ հոգու անուն տալ, որ Իսրայելում Միացյալ Նահանգների դեսպանատան դեմը բողոքի ակցիա անի, Ամերիկայի դրոշ վառի ու մի օր նշանակվի Իսրայելի ազգային ժողովի, Քնեսեթի նախագահ, մյուսը փոխնախագահ, կամ օրինակ վարչապետ Նեթանյահուի աշխատակազմի ղեկավար, նախարար, պարլամենտական իշխող խմբակցության ղեկավար, վարչապետի խոսնակ նշանակվի եւ այլն նման մարդը։ Կարող եք Իսրայելում մեկ պաշտոնյայի օրինակ բերել, որ Իսրայելի թշնամի երկրում, օրինակ Իրանում, դասընթացների մասնակցի հեղափոխությունների տրեյնինգի։ Կարող եք Իսրայելում մեկ իշխանական դեպուտատ ասել, որը Իրանում Նովրուզ է նշել։ Իսրայելցիները արդյոք կարող են կասկածել, որ իրենց արտաքին գործերի նախարարը թշնամու շպիոն է կամ հավաքագրված է եղել։ Ընդհակառակը Իսրայել այլ երկրների, օրինակ Սիրիային տարիներ առաջ հաղթեց այդ երկրում բարձրաստիճան պաշտոնյա ագենտ ունենալով։ Իսրայելը ամուր է ինքն իրենով, իր դաշնակիցներով, որովհետև չի թողնում իր դաշնակիցների, իր հենասյուների արանքը մի հատ ասեղ մտնի, հասկանում է, որ կքայքայվի։ Իսրայելում հակաիսրայելական կամ իրանասեր կամ սիրիասեր ու նրանց հետ զիջումների գնով բարեկամության ձգտող ուժ դեռ իշխանությունը չի վերցրել։ Դրա համար էլ այդպես է ոչ թե մեզ պես։ Հայաստանում երբ քանդվեց ռազմավարական դաշնակցությունը, այն պահից կարծում եմ, երբ մեր երկրում հեռուստաեթերում սկսեցին ասել, որ ոնց որ այդքան էլ բարեկամ չէ Ռուսաստանը, երբ թույլ տրվեց եթերում սկսել քննարկումները, թե որն է ավելի լավ՝ թուրքի դրան շուն, թե ռուսի սապոգ, ռուսները բարեկամ են, թե սպիտակ ցեղասպանող, չնայելով նրան, որ սահմանին մեր ու իրական ցեղասպանող պետության առանքում հենց նրանք են կանգնած։ Մեր անվտանգությունը, այո, թուլացավ այն ժամանակ, երբ ԿՊԱ-ականները դեռ իշխանության չեկած հակառուսական ցույցեր էին անում, դրոշ էին վառում ու սերմանում, որ մեր բոլոր դժբախտությունների մեջ առաջին հերթին հենց այդ գերհզոր պետությունն է մեղավոր եւ պետք է այլ կողմ թեքվել։ Այդ սաղ տեսնում էին համ թուրքերը, համ ադրբեջանցիները ու ասում էին, այո ռուսներ ջան, եկեք իրար հետ մոտիկություն անենք, հայերը ձեզ կցում են։ Նիկոլ Փաշինյանը երեկվա հարցազրույցում ասում է, պետք է հասկանաս, որ պատերազմ սկսի, ովքեր են լինելու քո հակառակորդների դաշնակիցները։ Նոր է հասկանում, դժվար թե։ Իսկ հասկացել է, որ կարևոր է քո դաշնակիցներին էլ ոչ միայն իմանաս, այլ նաև իրենց հետ զգույշ լինես, ազնիվ լինես, չֆռացնես, ուրիշների էլ չասեմ քո դաշնակցի հակառակորդների խելքին չընկնես, որովհետև հետևդ ժողովուրդ կա, մարդիկ, որոնք շատ բան չեն հասկանում, իսկ դու պարտավոր ես համ հասկանալ, համ նրանց համար պատասխանատվություն կրես, ոչ թե էքսպերիմենտներ անես, դե չստացվի, չստացվի։ Այդ ամենը արժանում են կյանքեր ու տարածքներ, անկախություն։
Նա գիտեր, չէ՞, որ Ադրբեջանի դաշնակից առնվազն Թուրքիան, Իսրայելը, Պակիստանն են։ Բայց այս ամենով հանդերձ մեր ռազմավարական դաշնակիցների հետ որքան կարողանում փչացնում էր հարաբերությունները։ Տեղն էլ չբերելով այլ ավելի ազդեցիկ դաշնակցի։ Ախր ում պիտի բերեր, ո՞նց բերեր, ով կգար, Ամերիկան, նա Թուրքիայի ռազմավարական դաշնակիցն է, ո՞նց կգար, գար Թուրքիայի դեմ կռվեր, մեզ համար, լուրջ, Թուրքիայի ու նրա փոքր եղբոր շահերին դեմ դուրս գար, որ ինչ ստանար, ազդեցություն մի փոքր ու անխելք իր դաշնակցին երեք չի առաջի օրը գցած պետությանը, տենց պրիմիտիվ ենք պատկերացրել։ Թե պատկերացրել ենք, որ այդ հզոր որևէ պետությունը դաշնակիցը կարող է այսօրվա աշխարհում որևէ մեկ այլ երկրի ուղակի հայտարարությունով կանգնեցնել։ Դե տեսեք ինչ է կատարվում։ Ով ում է լսում, բոլորը բոլորի վրա թքածում են, ամենքի շահերն է առաջ տանում, աշխատում են միայն ամուր դաշնակցային իրար հետ մեկտեղված կապերը եւ վերջ։ Ասենք դու բակես դուրս գալիս, հասարակ օրինակ բերեմ, մարդամեջ մտնում, քեզ ինչի են բանի տեղ դնում, հարգում, հետդ շփվում, որովհետև օրինակ դու խելացի ես, ազնիվ ես կամ ուժեղ ես, պետք է կաց տեղը կռիվ տվող ես, գիտեն մի բան են չասեն, քիթու մռութ կջարդես, ունես ընկերներ, ով քեզ հարգում է, ում դու ես հարգում, գիտեն որ եթե դու էլ չկարողանաս քիթ ջարդել, ընկերդ կջարդի, հետդ կլինի, ինչպես դու ես իր հետ լինում, պետք է կաց տեղը։ Հիմա որ սաղ իմանան, ընկեր չունես, ում հետ շփում ես իբր ընկեր, ընկեր չես համարում, ինքն էլ գիտի, որ այդպես է, ֆորմալ բարևում անցնում եք, հետն էլ խառնաչի համբավ ունես, գործ տվողի, լացկանի, բակի տղերքը քեզ ինչպես կվերաբերվեն, ինչի տեղ կդնեն։ Ես չասեմ, դուք ինքներդ մտածեք։ Կարճ ասած, ԿՊ-ն մսխել է մեր անկախության ձեռք բերած բոլոր ռեսուրսները։ Ու հիմա մեր երկիրը դարձել է մի օրգանիզմ, որի մարմնի բոլոր կարևոր մասերը չեն գործում, միայն թեթև բաբախում է սիրտը։ Նիկոլին ինչ էր ասում վերջերս։ Ասում էր պետություն ունենալը շատ թանկ բան է։ Իսկ գուցե մտքներին այնա, որ ազատվեն նաև այդ ավելորդ ծախսից։ Ինչի ունենանք պետություն, որ պատասխանատվություն կրենք։ Հենա ապրենք ուրիշի ենթակայության տակ, թող ինքը կրի այդ ծանր բեռը։ Ահա թե ինչու ենք մենք այս վիճակին, ժողովուրդ ջան, իրենց մտածելակերպն այդպեսին, մի զարմացեք։ Թե ինչու այնպես արեցին, որ մենք կորցնենք մեր պետության ամրապնդման հիմնական գործոնները, չգիտեմ։ Երևի ամեն բան բեռ է իրենց համար, նոր են հասկացել, որ ծանր ու պատասխանատու բան է պետություն ղեկավարելը, փաբում գարեջուր խմել չէ, ուրիշի հաշվին։